Սմյատ ճամազարգային կրակի ռեակտիվ համակարգով հրետակոցվում է Շուշին խաղաղ բնակչության շրջանում կամեք զոհ և երկու վիրավոր։ Շուշան Ստեփանյանը հայտնում է, որ Սմյատ կայանքից մեկ հարված էլ հասցվել է մայրաքաղաք Ստեփանակերտին, տուժածներ չկան։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է մարտերի ընթացքում զոհված ևս 59 զինծառայողի և պահեստազորայինի անուն, մինչև հիմա պաշտոնական աղբյուրները հրապարակել են 1000-ից ավելի զոհվածի անուն։ Հնարավորություն է ստեղծվում, որ բանկերը և վարկային կազմակերպությունները առանց հարկային հետևանքներ կրելու կարողանան ներել ռազմական գործողությունների հետևանքով զոհված, անհայտ կորած համարվող կամ հաշմանդամություն ձեռք բերած անձանց և նրանց հարազատների վարկային պարտավորությունները, հայտնել է ֆինանսների նախարարի տեղակալ Արման Պողոսյանը։ Փոխնախարարը նշել է, որ սա որոշում կայացնելու առաջարկ է բանկերին և վարկային կազմակերպություններին, բայց ոչ վարտադրանք։ Պահեստազորի պարապմունքները շարունակվում են, հայտնել է Արծրուն Հովհաննիսյանը և պահեստազորայինների հավաքից լուսանկարները հրապարակել։ Ֆրանսիան կարծում է, որ Եվրամիությունը պետք է մոտալուտ գագաթնաժողովի ժամանակ քայլեր ձեռնարկի դեմ Թուրքիայի, այս մասին հայտարարել է Ֆրանսիայի, Եվրոպայի և Արտաքին գործերի նախարարի պատվիրակնախարար Ֆրանկ Ռիստերը։ Նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորական ուղերձ է եղել Չեխիայի նախագահին այդ երկրի ազգային տոնի արթիվ։ Սարգսյանը բարձր է գնահատել հոկտեմբերին Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի, Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը, երրորդ երկրների կառավարությունների ներգրավվածությունը և այլ տարածքներից անհատ զինյալների Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի տեղափոխումը դատապարտող բանաձևը։